Վերջի դեպքերի մասին կարող եմ ասել, որ ամսի 22-ին, երեկոյան արդեն, երբ սկսում էր մտնել, 7-ից հետո 8-ի կողմերը, հանկարծակի արդեն Թշնամու կողմից սովորական դարձած, որ մանակնկալ ձևով, ոնց են ասում, այդ դարանակալ ձևով կրակոցներ են սկսում, սկսեց կրակոցների ձայն կար, եւ այդ ժամանակ մենք փողոցային լուսավորություն ունենք, էլի, որը վառում, արագ արձագանքեցինք եկա, լույսեր անջատեցինք եւ առաջին անհրաժեշտության այդ պաշտպանական միջոցները ձեռնարկելով, լույսերի մարում եւ այլն, մեկ էլ կրակահերթերը ավելի հաճախակի դարձան, որի ընթացքում կրակոցներից մեկի ժամանակ վնասվեց գազատար խողովակը եւ գնդակը ծակելով գազատար խողովակը միանգամից կրակ բռնկվեց։ Գազատարը այս որում ենք շատ արագ ձևով զանգեցինք համապատասխան ծառայություն, գյուղի գազամատակարարումը դադարեցվեց։ Ինչու տեղից կա որ հնարավոր է կրակել, բայց ասենք պարզ էս կողմից է երևում, մյուս թաղը մյուս հնակետից է երևում վերևի մասը, իսկ այս մի մասը կենտրոնական մասը էս հնակետն է վերցնում, եւ ասենք բանալով հաջորդ օր առավոտյան շատ շուտ վթարը վերականգնվել է եւ բնակչության նույնիսկ գազամատակը։ Զգուշությունը կա հիմա, ասենք ընդհանուր լարվածությունը որ կա, հնարավորինս զգուշ ենք ամեն ինչ անում, ավելի ասենք կազմակերպած եւ զգուշ, որովհետեւ հնարավոր է որ ասենք այդ իրանք իրենց բնավորությունը մեկա չեն փոխելու, էլի, եւ հնարավոր աշխատում ենք այնպես անենք, որ եթե հանկարծ իրանք կողմից նորից կրակոցելի, արդեն ավելի արագ ձևով անվտանգության հնարավոր միջոցներ ձեռնարկել։ Հակառակորդը, գիտեք, ինչպես միշտ համապատասխան գործողություններից հետո ալառում, բայց մենք պետք է արդեն ոչ թե համարժեք գործողություն իրականացնենք, այլ ցանկալի այնպիսի գործողություն իրականացնենք, որ նույնիսկ նրանք չմտածեն, որ հնարավոր է, որ նորից մի անգամ ինչ-որ բան փորձեն, որովհետև փորձը ցույց է տալիս, որ նրանք միայն վախելու դեպքում են։ Եվ բոլորն էլ գիտեն, որ եթե իրանց կողմից որևէ գործողություն չլինում, մեր զինված ուժերը հաստատ որևէ բան չի ձեռնարկում, էլի, ուղղակի ստիպված ենք լինում, մեր զինված ուժերը ստիպված են պատասխան տալիս, որովհետև եթե պատասխանները չլինեն, արդեն նրանք ավելի կակտիվանան և ավելի սանրարձակ գործողությունների կդիմեն։